Ինչպես սովորել Գերմանիայում եւ ստանալ կրթաթոշակ։ Գերմանական ակադեմիական փոխանակման ծառայության տարածաշրջանային գրասենյակի տնօրենը Հայաստանում է բուհերի ուսանողներին, դասախոսներին ու գիտնականներին ներկայացնելու Գերմանիայի կառավարության մշակած նոր կրթական ծրագրերը։ Gebhard Reuler հանդիպումների շարքը սկսում է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանից ներկայացնելով ինժեներական եւ տեխնոլոգիական մասնագիտությունների առանձին փաթեթ։ Մենք այստեղ ենք ներկայացնելու հնարավորությունների այն շրջանակը, որը թույլ կտա ուսանողներին առանց վախենալու դիմել կրթաթոշակների, որոնք առաջարկում է Գերմանական ակադեմիական փոխանակման ծառայությունը։ Գերմանիայի համալսարաններում ամեն տարի սովորելու են մեկնում հազարավոր ուսանողներ ամբողջ աշխարից։ Հայաստանից ևս շատ ուսանողներ, գիտնականներ օգտվել են այս ծրագրից։ Լինի ուսանող, մագիստրանտ, ասպիրանտ, թե գիտնական ակադեմիական ծառայությունը բոլորի համար է, ասում է Ռոյլը։ Ամեն տարի գերմանական համալսարանները իրականացնում են ուսանողների փոխանակման մի քանի հազար ծրագիր։ Գերմանական ակադեմիական փոխանակման ծառայությունը, առավել հայտնի DAD-ն, նպաստում է համալսարանների միջազգայնացման գործընթացին։ Մենք շատ առաջնային ենք դիտարկում գերմանական կառավարության կողմից տրամադրվող ուրեմն ֆինանսավորման այս հնարավորությունները առաջնային իհարկե մեր ուսանողների փոխանակումների համատեքստում, որոնք հնարավորություն են տալիս 6 ամսից մինչև 1 տարի, նույնիսկ կրկնակի դիպլոմների ծրագրերով մեր ուսանողներին կրթություն ստանալ գերմանական բուհերում։ DAD-ն միակ կրթաթոշակային կազմակերպությունն է Հայաստանում, որը խրախուսում է բոլոր բնագավառների ուսանողներին եւ գիտնականներին։ Առաջին անգամ հայ ուսանողները կրթաթոշակներ են ստացել 1990 թվականին։ Ավելի քան 2500 հայ ուսանող եւ գիտնական օգտվել է կրթաթոշակային ծրագրերից։ Ամառային դպրոցների, մագիստրոսական, դոկտորական աշխատանքների համար Գերմանիայի կառավարությունը տրամադրում է բոլոր ֆինանսները։ Ein komplettes Masterstudium zu absolvieren. Ֆինանսների բացակայությունը ուսանողներին թույլ չի տալիս կրթությունը շարունակել արտասահմանյան բուհերում։ Այդ հարցը գերմանական ծրագիրը լուծում է կրթաթոշակների միջոցով։ Սա նոր բացահայտումների ճանապարհ է։ Պատկերացրեք, 2 տարի գերմանական համալսարանում կատարում եք հետազոտական աշխատանք եւ արդյունքներ եք իրարում ձեր երկրում։ Մեկնել սովորելու չի նշանակում մնալ Գերմանիայում, հատուկ շեշտեց Ռոյլը։ Բոլորը նոր գիտելիքներով պետք է վերադառնան հայրենիք, նպաստելու իրենց երկրի զարգացմանը։ Իր հիմնադրումից 1925 թվականից ի վեր DAD-ն աջակցել է 2 միլիոնից ավելի համալսարանականի ամբողջ աշխարհում։ Կրթաթոշակների եւ համագործակցային ծրագրերի միջոցով տարեկան խրախուսվում է ավելի քան 100 000 ուսանող, հետազոտող եւ գիտնական։ Բահեդավցյան Ռաֆիկ Սողոմոնյան, Տուրեր։